մեր ձերքի տակ եղած ոչ կարելի ասել սպառազինությունը, այդ ամբողջ պաշարը պատշաճ մակարդակի է եւ այդ օրերին մարտական գործողությունների ժամանակ ապահովել է եւ պաշտպանությունը եւ հակառակորդի ճշգրիտ քրակային խոցումը եւ ապահովել համազորային եւ այլ ստորաբաժանների համար գործողություններ։ Առաջնայինը դա այն է, որ մենք կարողանանք ապացուցենք, որ այդ ագրեսիան ցանձազերծել է Ադրբեջանը։ Իրականության մեջ դա այդպես է, ապացուցներ շատ-շատ կան, առաջին հերթին այդ լայնածավալ մասշտաբային գործողություններն են ամբողջ շրջման գծի երկայնքով, ստորաբաժանումների ուժերի եւ միջոցների կարճ ժամանակահատվածում շարժն է եւ այդ շարժի պատրաստականությունն է, խորքից եկած ուրեմն ուժերի եւ միջոցների արկայությունը առաջին օպերատիվ շարվածքում, հակառակորդի ուրեմն այսպես կարելի ասել զինծառայողների, ովքեր որ ոչնչացվել են արգայությունը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տարածքում, եւ նույնն էլ ասենք մեր զինվորների, զոհված զինվորների դիերը, որ եղել են հենց մեր պաշտպանության բանակի դիրքերում, գումարած դրան նաեւ բազմաթիվ ապացույցներ, նաեւ ոչնչացված ուղաթիրի անձնակազմի մոտ կամ փաստաթղթեր, որոնք որ ապացուցում են, որ նրանց նպատակները մեծ է եղել, ցանկացել են մեծ խորությամբ մխրճվել պաշտպանության բանակի հատվածը, եւ այդ ապացուցները կան, այդ ամենը ներկայացվելու է միջազգային հանրությանը։ Ինչպես է ստացվում, որ առաջնագծում անապահով ընտանիքների երեխաներն են, արդյոք դա հենց բանակում ամենաառատավոր երևույթի կորուսիայի դրսևորումն չի։ Հիմնականում միջին եւ բարձր խավերի ընտանիքներից են, որ ընդունում են բարձրագույն ուսումնական հաստատություններ, եւ նրանց մեծ մասն էլ հետագայում նաեւ լրացնում են սերժանտական կազմը կամ այս կամ այն մասնագիտությունները, որոնք որ առաջնահերթ նշանակություն ունեն զինված ուժերով, ցա մեկ օբյեկտիվ հանգամանք կա։ Մյուսը կարող է լինեն թերություններ, բայց մենք մաքսիմալ ձգտում ենք հենց այդ վիճակահանությունն էլ այսպես տարեստարի փորձում ենք ավելի բարձր հիմքերի վրա դնել, եւ գումարած դրան նաեւ կա այսօրվա Հայաստանի իրականություն, ինչ վիճակում է գտնվում ժողովուրդը, եթե դուք վերլուծություններ անեք եւ կտեսնեք, որ դրանք օբյեկտիվ հանգամանքներ են։